Բարի ուրջ սիրելիներս, այսօր ուզում եմ խոսել մայր-աղջիկ հարաբերությունների մասին։ Դա շատ ծավալուն թեմա է և մենք կփորձենք այսօր գոնե մի քիչ դրա մասին խոսել։ Մայրը մարդու համար մինչև իր կյանքի վերջը մնում է երևի, եթե ոչ ամենակարևոր, ապա ամենակարևորներից մեկը։ Եվ անձը դուստրը չի կարող անտարբեր լինի իր մոր նկատմամբ։ Նա կարող է իրան սիրի, նա կարող է իրան շատ սիրի, նա կարող է չսիրի, չընդունի, կոնֆլիկտի մեջ մտնի, ջղայնանա, բայց չի կարող անտարբեր մնա։ Հիմա խոսենք հարաբերությունների տեսակների մասին։ Առաջինը, ինչի մասին կուզենայի ասել, դա այդ մատաղ լինելու, հա, երբ որ աղջիկը զոհաբերում է, որքան որ զարմանալի չի, նա զոհաբերում է մոր նկատմամբ իր կյանքը, և դա շատ տարածված է մանավանդ Հայաստանում, գիտեք ինչի համար, որովհետև հայ մայրը շատ հաճախ ասում մատաղը լինեմ, ինքն է զոհ հանդիսանում իր երեխաներին մեծացնելու ժամանակ, և դրա համար, երբ որ երեխան մեծանում է, նա վերցնում է մոր մոդելը և նույնը պատասխանում է։ Իբրև կանոն այդ հարաբերությունների մեջ շատ կոնֆլիկտային պահ կա, որովհետև այն մայրը, որը իբրև զոհ է մեծացնում իր երեխային, նա հետո անընդհատ ասում է, որ երբ որ երեխաները մեծանում են, որ ես ամեն ինչը ձեզ համար արեցի, ես ձեզ տվեցի, դե աղջկան, հա, մենք խոսում ենք աղջկա մասին և երեխաներին առհասարակ, և երեխան սկսում է ունենալ մեղավորության զգացում մոր նկատմամբ, իսկ մեղավորության զգացումը բերում է ագրեսիվ վիճակի, ագրեսիվ վարքագծի։ Երբ որ մեծանում են, աղջիկները պետք է հասկանան, որ մայրը և առհասարակ բոլոր մայրերի պահպասկանի մասին, որ մենք այսօր խոսելու ենք, նա ունեցել է իր ներանձնային խնդիրները, նա ունեցել է իրեն մտատանջող, մտահոգող խնդիրները, որը որ նա դա կոչմա պրոյեկցիա, հա, որը նա տեղափոխում է իր երեխայի վրա։ Տվյալ դեպքում զոհաբերող մայրը զոհաբերումը պահանջում է իր աղջկանից, և այդ հարաբերությունները չեն կարող ադեկվատ և շատ լավ զարգանալ, իրենք իբրև կանոն ունենում են կոնֆլիկտային տար։ Մյուս հարաբերությունները, երբ որ մայրը լինում է շատ իշխանատենչ, այդպիսի գծեր ունենում են այն մայրերը, որոնք մենակ են մեծացնում իրենց երեխաներին, և շատ հետաքրքիր պարադոքս է կատարվում, տղաների նկատմամբ այդ իշխանատենչությունը չի այդքան կիրառվում, շատ ավելի աղջիկն է դուժում դրանից, անընդհատ իշխելով աղջիկա վրա հրամայողական տոնով է խոսում, և ամեն ինչ անում է, որ աղջիկը բոլոր հարցերում անխոս ենթարկվի մամային։ Դրանով մայրը, չհասկանալով հանդերձ, մեծացնում է իր բալիկից մի անձնավորություն, որը վաղը մյուս օրը մեկ ուրիշը նույն ձևով կարող է այդպես իշխի կնոջ վրա, և իբրև կանոն այդ աղջիկները, երբ որ ամուսնանում են, իրենք իրենց տաններ դառնում են ծեծված, ոտնահարված, բոլորովին չհարգված ազնվորություններ, որովհետև փոքրուց, հա, մանկությունից նրանք մեծանում են այդ մոդելի մեջ։ Մյուս տեսակ աղջիկների դա մոխրոտներն են։ Որոնք են մոխրոտները, ձևավորում է մոխրոտը այն ընտանիքում, որտեղ որ մաման պահում է իր շակերտավոր խանումի նման, և ոչ մի համարը, թե առանձնապես գործեր չի անում տանը, և ամբողջը թողնում է աղջիկա վրա։ Սովորաբար այդ մամաների աղջիկները իրենք լինում են շատ լավ տնային տնտեսուհիներ, դառնում են շատ լավ տնային տնտեսուհիներ, բայց նրանք երբեք իրենց մասին չեն մտածում։ Այդ տիպի կանանց, երբ որ իրենք արդեն ամուսանում են և երեխա են ունենում, երբ որ հարցնում ես ինչ է քո կյանքի նպատակը, ասում է երեխաներից մեծացնեմ։ Այսինքն նա բոլորովին իր անձը չի արժևորում, նա չի հասկանում, որ ամենակարևորը ինքն է, որովհետև եթե ինքը չլինի առողջ, եթե ինքը չլինի լավ վիճակում, իր երեխաները չեն կարող լինեն և զարգանան ամենալավագույն ձևով։ Մյուս մայրերը կկուներն են։ Որոնք են կկուները, դա այն մայրերն, որոնք որ մանկուց երեխա ունենալով հանդերձ
տատերի, պապերին կամ օրաքուրներին, հորաքուրներին են տալիս երեխաներին եւ առանձնապես իրենց երեխաներով չեն զբաղվում։ Դա խոսում է մոր ոչ հասունացած լինելու մասին, նա մնում է մանկամիտ, իր համար իր ընկերուհիները, զվարճալիքները շատ ավելի կարևոր են, քան երեխա մեծացնելը, եւ նա իբրև կանոն տանը բոլորովին չի լինում, եւ քանի որ մեր տատիկները ու պապիկները իբրև կանոն մանավանդ տատիկները շատ ակտիվ են լինում, այդ կարգի կկու մամայի համար շատ հարմար է լինում, որ նա բոլորովին չի զբաղվում երեխայով, եւ շատ հաճախ երեխաները տատիկներին մամա են ասում, որ երեխան բացի մորից ինչ որ մեկին է մամա ասում, դա երեխայի համար չի համարվում շատ լավ եւ եւս ազդում է զարգացման վրա։ Այս բոլոր թվարկված մամաների տեսակների եւ աղջիկների միջեւ իբրև կանոն լինում են շատ կոնֆլիկտներ։ Կոնֆլիկտները երբ են սկսվում, սկսում են իհարկե դեռահասության տարիքից, 12-13 տարեկանից, օրինակ այնը միջև 11 տարեկանի իբրև կանոն երեխան ավելի լսող է լինում, ավելի ընդունող է լինում, եթե իհարկե չկան ուրիշ կոնֆլիկտային իրավիճակներ մոր հետ, երբ որ ծնվում է փոքր քույրը կամ եղբայրը, երբ որ մայրը երկրորդ անգամ է ամուսնանում, բայց այսօր դա չի մեր թեման, հա, այդ դեպքում կոնֆլիկտները աղջկա եւ մոր սկսում են շատ ավելի շուտ։ Եթե երեխան, մենք հիմա խոսում ենք այն դեպքերի մասին, երբ որ երեխան զարգանում է լարժեք ընտանիքում եւ երբ որ մաման ունենում է այս կամ այն գիծը, կոնֆլիկտային են շատ լինում հարաբերությունները, որոնց շտկելը պետք է սկսվի հենց այն պահից, երբ որ մաման հասկանում է եւ զգում է, որ նա ինչ որ բան ճիշտ չի անում։ Այն մայրերը, որոնք որ երեսով են տալիս, որ իրենք ամբողջ իրենց կյանքը տվել են աղջկան, իրենք հետո ասենք թե շատ ակտիվ են լինում թոռներին մեծացնելիս եւ անընդհատ թոռներին այնպես, գիտեք, այնպես են վերաբերվում, թոռների ներկայությամբ մամայի մասին առանձնապես լավ չեն արտահայտվում եւ երեխան չի հասկանում ում ավելի լսի, ով է իր համար ապտարից, դա մայրը թե տատիկը, եւ դա եւս շատ է ազդում երեխայի զարգացման վրա։ Նաև լինում են դեպքեր, երբ որ մայրը փաստորեն ինքը սկսում է իր աղջկան մանիպուլյացիայի ենթարկել, անընդհատ նեղանալով. «Չեկար, չզանգեցիր, չօգնեցիր, փող չտվեցիր, բայց ո՞նց անեմ, բայց ի՞նչ անեմ», եւ անընդհատ ասենք թե բողոքելով, որ ճնշումը բարձրացավ, սիրտը արագ աշխատեց, շտապ օգնությունները կանչելով, այնպես է անում, որ իր աղջիկը անընդհատ պետք է լինի իր կողքը, մոռանալով, որ նա ունի իր ընտանիքը, իր երեխաները եւ իր ամուսինը, եւ դա շարունակվում է եւ շարունակվում է։ Իդեպ այդ շատ մայրեր կան, որոնք մեծ տարիքում, եթե չեն ունենում որդիներ, այլ ունենում են միայն աղջիկներ, իրենք չեն համաձայնվում ապրել փեսայի հետ, անընդհատ այդ գոռոզության մեջ ասելով, որ ինչա ես իմ տունը չունեմ, եւ դրանով շատ դժվարացնում կենցաղը հենց աղջիկը, այսինքն աղջիկը ամբողջ կյանքը ամուսնանալով հանդերձնում է, նա շարունակում է մնալ ճողված եւ նա չի հասկանում, որտեղ նա պետք է ավելի կիրառի իր ուժերը, իր ընտանիքի մեջ, թե մամայի հետ հարաբերվելիս, որտեղ մամայի հետ հարաբերությունները, մամայի հետ շփումը դա արդեն իր ընտանիքը չի։ Շատ ջուրին է, եթե աղջիկն ու մայրը, աղջիկը փորձի մամայի հետ ընկերություն անելով հարցնի, ինչպես է անցել իր մանկությունը, ինչպես է անցել իր երիտասարդությունը, եւ հասկանա, թե մաման երբ ձեր բերեց որոշակի գծերը, որոնք խանգարում են հիմա հարաբերվելու աղջկա հետ։ Դա իբրև կանոն մայրերը իրենք են ունենում, շատ իշխանատենչ կամ ասենք թե շատ ջղային մայրեր, եւ դա փաստորեն շարունակվում է։ Մենք ունենք հայերենում շշմելու ասացվածք՝ մոր բախտը աղջկա թաղտը, հա, եւ մենք պետք է հասկանանք, որ եթե մենք մեր մամաների հետ չկարողանանք մեր հարաբերությունները լավացնել, մենք լրիվ ունենք հնարավորություն մամային նմանվելու։ Այսինքն բոլոր են գծերը, որոնք միշտ ազդել են մեր վրա եւ խանգարել են մամայի հետ շատ լավ շփվելու, այդ բոլոր գծերը արդեն ձևավորվում են մեր մեջ, եւ դրա համար հասկանալով մամային, ձեզ դնելով մամայի տեղը եւ փորձելով կոնֆլիկտը վերացնել, միայն այդ դեպքում մենք կարող ենք այդ բոլոր մամայի գծերը, որոնցից մենք միշտ ճղայնացրենք եւ չենք կարողացել հետը լարժեք շփվել, ազատվել։ Ես ձեզ ցանկանում եմ եւ մաղթում եմ ամենայն բարիք եւ մայր աղջիկ հարաբերություններից, եթե իրենք զարգանում են
ամենալավ ձևով, ավելի լավ հարաբերություններ չկան։